վարչապետ Բորիս Ջոնսոնը, որ չի հաջողում ղեկավարել անգամ մի անձրևանոց, Բրիտանիայի 77-րդ ղեկավարը, Ալեքսանդր Բորիս Դ.Ֆ. Ֆալ-Ջոնսոնը, որ կառավարեց 3 տարի ու սեքս սկանդալի պատճառով հավերժ փակեց Դաունինգ Սթրիթի կառավարության շենքի սև դուռը, Տերմինատորի հերոսի պես է հրաժեշտ տալի ժողովրդին. Hasta la vista, baby. Thank you. Hasta la vista, baby, դժողքում գոռում են հարյուրավոր բրիտանացիներ ու կրակին տալիս Ջոնսոնի խամաճիկը. Ջոնսոնը գոհ է իր կառավարման 3 տարիներից, երբ երկանիվով կամ դիլինի հետ զբոսնելով էր հասնում Դաունինգ Սթրիթ 10-ը. Ես օգնեցի այս երկրին հաղթահարել պանդեմիան և մեկ այլ երկրի փրկեցի բարբարոսությունից, և դա բավարար է, որ ես իմ առաքելությունը համարեմ ավարտված։ Լոկդաունի օրերին 12 ճոխ սկանդալային խնջույք կազմակերպելով է Ջոնսոնը երկիրը հավանաբար ազատել պանդեմիայից։ Մկանները տաքացնել սիրում է 95 կիլոգրամ կշռող Ջոնսոնը։ Իրեն ամեն սպորտաձևում է փորձում։ Սպորտը իր, ինքը սպորտսմենների հոբին է։ Բրիտանական տաբլոիդները գրում էին, թե Ջոնսոնի գզգզված մազերը հատկապես թագուհուն, կոնսերվատիվ Եղիսաբեթ II-ին են հունիցանել, որն այդքան սիրում է սիմետրիա։ Ջոնսոնը լրագրողներին պատմել է, թե ինքը սանրվում է, մազերն են, որ չեն հնազանդվում։ Հավանաբար մի բան այն չէ մազերիս հետ։ Բրիտանիայի նախկին արտգործնախարարը, Լոնդոնի նախկին քաղաքապետը, արդեն նաև նախկին վարչապետը դեռ չի հայտնել, փակելու է քաղաքականության էջը։ Մամուլը պնդում է, թե նախկինում 4-րդ իշխանությունում աշխատած ու սկանդալով բրիտանական Times-ից վրընդված Ջոնսոնը նորից դառնալու է watchdog, լրագրության պահապան շուն։ Համենայն դեպս ժամանակին Ջոնսոնը հաճույքով բրիտանական բրեքվսթի էր մատուցում լրագրողներին։ Գանե Մովսիսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։